Այսօր հունիսի 24-ին Իզմիրլյան բժշկական կենտրոն և Սուրբ Ներսես մեծ գիտաուսումնական հաստատություն այցելեց աշխարհահռչակ մանկաբույժ Լեոնիդ Ռոշալը։ Միևնույն հարկի տակ գործող այս կառույցները Մայրաթոր Սուրբ Էջմիածնի վերջին տարիների ամենամեծ սոցիալական և գիտակրթական նախագծերից են։ Կենտրոնի տնօրեն Արմեն Մուրադյանի և աշխատակիցների ուղեկցությամբ Լեոնիդ Ռոշալը շրջեց նոր մասնաշենքում, որի 6 հարկերում տեղակայված են վարչական մասը և 10 բաժիններ, ժամանակակից վիրահատարաններով, հետազոտական սենյակներով, վերակենդանացման բաժանմունքով, 140 հոգու համար նախատեսված հիվանդասենյակներով։ Բազմաթիվ կոչումների տիտղոսակիր, երեխաների առողջության պահպանման հարցերով զբաղվող միջազգային տարբեր կազմակերպությունների պատվավոր անդամ, համանախագահ ու պարզապես կոչումով բժիշկ Ռոշալն ուշադրությամբ լսում էր Իզմիրլյան բժշկական կենտրոնի տեխնիկական ու մասնագիտական նոր հնարավորությունների մասին, սակայն որպես մեծ հումանիստ և բարեգործ, առավել մեծ հոգատարությամբ նա հետաքրքրվում էր հասարակ բուժաշխատողների կեցությամբ ու այցելուների առողջությամբ։ «Ինչպես եք ապրում, որքան եք վաստակում, արդյոք բավարարում է դա ձեզ»? Հարցնում էր նա։ Это сколько? Это 150. Это где-то вот 5000. 5000. 5000 рублей. 5000 рублей. 5000. Чуть больше 5000. Наша постовая сестра. Ես ցանկանում եմ Ռուսաստանում բուժաշխատողների համար սոցիալական փաթեթի ինստիտուտը ներդնել, ասում է Ռոշալը։ Աշխարհի բոլոր անկյուններում ծայրահեղ իրավիճակում հայտնված երեխաներին օգնության հասնող Լեոնիդ Ռոշալը որքան մարդասեր, նույնքան և կատակասեր է։ Կենտրոնի գիտական կոնֆերանսների արդիական դահլիճ մտնելով նա հարցրեց, քանի հիվանդի համար է։ 265. Շնորհավորելով բժիշկներին և հայաստանցիներին նման առաջնակարգ կենտրոն ունենալու առիթով, մեծանուն բժիշկը հատուկ անդրադարձավ հավատին և հավատի նշանակությանը բժշկության մեջ։ Շատ ուրախ եմ, որ կրկին այստեղ եմ։ Շատ բան է փոխվել, չնայած դեռ շատ բան կա նաև անելու։ Ինձ համար ուրախալի է, որ այս բարձրակարգ հիվանդանոցը եկեղեցու հովանավորությամբ է գործում։ Ինքս բախտ եմ ունեցել ճանաչել Վազգեն առաջին կաթողիկոսին։ Նա չափազանց մեծ տպավորություն է թողել։ Ուզում եմ շնորհակալություն ասել նաև Գարեգին երկրորդին, որովհետև առողջությունը մեծ արժեք է, իսկ այն գնահատելու նախաձեռնությունը արժանի միայն գովասանքի։ Ես կարծում եմ, որ հավատը բժշկության մեջ ահռելի նշանակություն ունի։ Հավատը մարդու սրտի մեջ է, և եթե բժիշկը չի սիրում այցելուին, չի ապրում նրա ցավն ու տառապանքը, նշանակում է հավատ չունի և չի կարող բժշկել։ Դա միանշանակ է։ Նրա այց կրումը փորձի փոխանակման բնույթ, անշուշտ դա և մեզ համար բժշկական տոն է, երբ նման մարդիկ, նման անվանի մասնագետներ այցելում են մեր կենտրոն, և մենք թրուցիկ կարողացանք ներկայացնել կենտրոնի գործունեությունը, ոգևորվեց շատ պրոֆեսոր Ռոշալը։ Լեոնիդ Ռոշալի այցելության առիթով հատուկ նիստ էր հրավիրել նաև հանրային խորհուրդը։ Շնորհավորելով աշխարհի մանուկների բժշկին 80-ամյա Հոբելյանի կապակցությամբ, հայ գործընկերները կրկին հիշեցին նրա մեծ ներդրումն ու օգնությունը երկրաշարժի տարիներին։ Ռոշալը Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր անդամ է, Հայաստանի բժիշկների պալատի պատվավոր նախագահը։ «Ձեր խորհուրդներն ու առաջարկները միշտ էլ ընդունելի և ընդօրինակելի են մեզ համար», խոստովանեցին հայ բժիշկները, «որովհետև մեր խնդիրները գրեթե նույնն են, ինչ ձերը»։ Օդանավակայանից Երևան գալու ճանապարհին մտածում էի, ինչպես է ապրում մի երկիր, որը չունի նավթ, գազ, ծով և ճանապարհ։ Գիտեմ, որ դա հնարավոր է միայն տոկունության և խելքի շնորհիվ», նշեց Ռոշալը։ «Ես միայն մի բան կարող եմ ասել, որ արդիական է ցանկացած ժամանակի համար. պետք չէ հիվանդին փողի պրիզմայով նայել, դա կործանում է բժշկին որպես բժիշկ»։ Կարինե Հարությունյան, Արթուր Մանուչարյան, եկեղեցական։Նորաուց հոգևորական հայր դերենիկի մատուցած Անդրանիկ պատարակը տոնական է։ Այսօր մեր եկեղեցին նշում է Սուրբ Աստվածածնի տուփի գյուտի տոնը։ Մայրտաճարն, ինչպես միշտ, իր հյուրընկալ կամարների ներքո բազմաթիվ ուխտավորների է ընդունել։ Հայր դերենիկին աղոթակից են նրա նախաձեռնությամբ հիմնված լուսավորչի կանթեղ երիտասարդաց միության անդամները։
Ավանդության համաձայն Սուրբ Աստվածածնի տուփը, որտեղ պահվել է Տիրամուր գլխանոցը, հայտնաբերել են երկու հույն իշխան Գալիլեայում։ Տեսնելով, թե ինչպես մի հրեակին տուփի զորությամբ բազում հիվանդները բժշկում, իշխանները բերում են այն Կոստանդնուպոլիս և հանձնում պատրիարքին։ Պատրիարքը տուփը զետեղում է Սուրբ Աստվածածին եկեղեցում և հաստատում տուփի գյուտի տոնը։ Ինչ ենք դնում մեր մեջ, այս հարցն է, որ մենք այսօր մեզ պիտի տանք։ Արդյոք մեր տուփի մեջ դնում ենք աստվածասիրության, եկեղեցասիրության, մարդասիրության խորհուրդը։ Արդյոք մենք կարողանում ենք մեր տուփի մեջ պահել սիրո, խաղաղության, հավատարմության վսեմաշու գաղափարները։ Սուրբ Աստվածածնի տուփի գյուտի տոնը մեր եկեղեցու տոնացույցում հաստատվել է 18-րդ դարից Սիմեոն Երևանցի կաթողիկոսի տնօրինությամբ։ Եկեղեցին Մարիամ Աստվածածնի պատվին 7 տոն է սահմանել։ Ժամերգություններին Սուրբ Կույսին նվիրված բազմաթիվ շարականներ են երգվում, իսկ պատարակները սկսվում են Տիրամոր բարեխոսությանը դիմելով։ Խնդրենք, որ Աստվածածին ինչպես միշտ բարեխոս լինի մեր անձանց համար, որպեսզի կարողանանք ճշմարտությունը տարբերել ստից։ Աստվածածնի տուփի հայտնաբերման պատմությունն ու խորհուրդը Մայրաթորի տարածքի Սուրբ Հրեշտակապետաց եկեղեցում մեկնաբանում էր քահանայից լսարանի սան Վահրամ Քարտաշյանը։ Քահանայից լսարանի սաները ամիսը երկու անգամ օգնում են իրենց հոգևոր վերակացու հայրահարոնին պատարակ մատուցելիս։ Սա հնարավորություն է 3 տարվա ընթացքում ստացած տեսական գիտելիքները գործնականում կիրառելու։ Նաև լուրջ ու կարևոր փորձառություն է քահանայական ծառայության կոչվելուց առաջ։ Շատ լավ արիթ է, որ այսպես կրնանք, որ ձեզեր մեջ մեկս մեկ մասնակցինք, որովհետև մենակ ծիտորդը լալով չէ, որ կրնանք, և այսպես մենք կրնանք, որ կարծեմ թե ավելի ամրանալ մեր աղոտներում մեջ, հավատքի մեջ։ Մայրտաճարում կիրակնորյա պատարակից հետո լուսարարապետ Հովնան Սրբազանի հանդիսապետությամբ հոգեհանգստյան կարգ կատարվեց։ Միաբաններն ու հավատացյալներն աղոթեցին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի բարերարներ, Բետևյան և Էորնեկյան ընտանիքների ննջեցյալների հոգու հանգստության համար։ Վիկտորիա Կարապետյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Արագածոտնի մարզի այս գյուղի անունը պատահական չէ ընտրված։ Արագածի փեշերին Չքնաղ բնության գրկում է ծվարած Չքնաղ գյուղը, որի բնակիչների մեծ մասը Մուշից, Վանից, Էրզրումից գաղթած հայեր են։ Ընդամենը 40 ընտանիք կա Չքնաղում։ Նրանց ապրոստի հիմնական միջոցները անասնապահությունն ու հողագործությունն են։ Գյուղի տարեցներից Աղաբեկ պապը լույսը բացվելուն պես հին ընկերոջ Հրաչ պապի հետ նստում է եկեղեցու բակում, զրուցում գյուղի հոգսերից, քննարկում քաղաքական հարցեր։ Հունիսի 23-ին Չքնաղցիները նշում էին Սուրբ Ստեփանոս եկեղեցու ուղտի օրը։ Աղաբեկ պապը Էրզրումից ընտանիքով այստեղ է հաստատվել 1930-ականներին։ Լավ է հիշում, երբ խոնարհվեց եկեղեցին, այդ օրվանից գյուղացիների բաղձալի ցանկությունն աղոթատուն ունենալն էր։ Նախատեսված էր վերականգնել ու վերաուծել բազիլիկ եկեղեցին, սակայն պեղումների ժամանակ պարզվեց, որ հիմքերը 4-րդ դարի են։ Այսինքն 19-րդ դարի գաղթից հետո առաջին բնակիչները հենց դրանց վրա են կառուցել եկեղեցին, որից այսօր միայն քարեր ու խաչքարեր են մնացել։ Հիմքերի անմիջապես կողքին 2001 թվականին Անժելա և Գառնիկ Հովսեփյանները կառուցեցին նոր Սուրբ Ստեփանոս եկեղեցին, որ նոծվեց 2004-ին։ Ամբողջ գյուղն արդեն դիացերա։ Շնորի մեր իմացա Հովսեփյանին, որ կառուցեց, մեր երկիրը սենց սարկեց, մեր գյուղն գյուղ չէ կոչում։ Ես մարդու են եկեցի սարկեց, մեր գյուղ կոչվավ։ Եկեցի փոխել էին, որ իմացա ժողովրդին, ես կազեն եկավ, ժողովուրդ մաքուր են ապրում, ժողովրդին եկեցին են միշտական էթում են, մոմեր են վառում, խունարվում են, մատաներ են անում, բայց չի փոխվել, ես գյուղն մի հատ բեկատուտար չկար, խնդրեմ, մեն առատությունը։ Իսկ երբ խոսքը գնում է Տերմուշեի մասին, 82-ամյա Աթաբեկ պապի դեմքին անմիջապես ժպիտ է հայտնվում։ Մեծերի հետ մեծ, փոքրերի հետ փոքր, բոլորն են այստեղ կապված իրենց հոգևոր հովվի հետ։ Վայ, մեն Մուշոյ, Սուրբ է մեզ համա, Սուրբ, մեն Մուշոյ ենքան ենք հարկում արի, խունարում ենք նրա դեմը։ Չքնաղցիները մեծից փոքր մասնակցում են կիրակնորյա պատարակներին, ապրում են մեկ հոտ, մեկ հովի սկզբունքով։ Դեր հոր ուրախություն ու պարծանք են դարձել եկեղեցու շապիկ հագնող փոքրիկները, իր օգնականները։ Թվով շատ են,
եւ սիրով գալիս են եւ գիշեր ու ցերեկ երբ գաք եկեղեցի կտեսնեք իրենք այստեղ են եւ որպես իրենց մի յուրահատուկ տուն իրենց ուշադրությունը խնանքն են բերում որպեսի միշտ լինի մաքուր մտածում են թե ինչպես իրենց տներն են մաքուր պահում այնպես էլ Աստծո տունը պիտի մաքուր պահեն Տոնական պատարակն այստեղ էր բերել բազմաթիվ հավատացյալների թե հարևան գյուղերից, թե մայրաքաղաքից։ Ապարանից չքնախ ուխտագնացության էին եկել, թե քվանդոյի ազգային հավաքականի պատանի սաները, ոտքով էին եկել, մարզչի հետ միասին։ Մարզիչը շատ է կարևորում փոքրիկների հոգևոր դաստիարակությունը։ Սխալ հոսանքների չտրվեն ու սխալ հոսանքներով չգնան։ Իրանց ծանոթացնում ենք նաև մեր արժեքներին պատմությանը։ Ուխտի տոնական պատարակին առաջին անգամ այս տարի մայրաթորից բերվել էր Սուրբ Ստեփանոս նախավկայի մասունքը, զետեղված Խաչաձև մասնատուփում։ Սուրբ Ստեփանոս նախավկան ամենասիրված սրբերից է, Քրիստոսի համար նահատակված առաջին մարտիրոսը։ Նրա հիշատակությանը նվիրված պատարակը մատուցեց Մուխնու Սուրբ Գևորգ եկեղեցու վանահայր Տերարեն Վարդապետ Շահինյանը։ Հավատացյալները բարեխոսություն խնդրեցին սրբից, որպեսզի Տերն իր լույսը սփռի գյուղի ու գյուղացիների վրա։ Մենք հավատում ենք, որ սուրբերի բարեխոսությունը իրենց կենթանի օրնություն են բերում մեր յուրաքանչյուրի կյանքում և Սուրբ Ստեփանոսի մասունքների ներկայությունը այսօր մեր մեջ և նյութապես և հոգեպես իր ներկայությունը ապահովում։ Սուրբ Ստեփանոսը ինձ համար մի այլ կարգի սուրբ է, իր հավատքի շնորհիվ ինքը տեսավ երկինքի դռները բաց, որի համար էլ նահատակվեց, առաջին նահատակը եղավ։ Եվ կարծում եմ խոնարվել իր մասունքների առաջ, պարտավոր ենք բոլորս, որպեսի գոնե իր հավատքի չափով մի կաթիլ հավատք ունենա։ Որոշեցինք, որ Երևանից գանք, Փարք Աստծո եկանք, մասունքներն էլ համբուրեցինք, մեր աղոթների մեջ էլ հիշեցինք, սրբի բարեխոսությունն էլ տանում ենք մեր եկեղեցիները, մեր տները։ Օրվա վերջում գյուղի բնակիչները հավաքվեցին առած սեղանների շուրջ, եւս մեկ անգամ շնորհավորելու միմյանց։ Իսկ եկեղեցու բակում չքնաղցիներին շնորհավորեց ազգային հնագույն նվագարանների համույթը։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։Գևորգյան հոգևոր ճեմարանում քննական կարևոր շրջան է։ Եկեղեցու պատմություն առարկայի 7 հոգանոց հանձնաժողովը քննում է ճեմարանի մագիստրատուրայի սաներին։ Հանձնաժողովը դասագրքային իմացությունից բացի կարևորում է ինքնուրույն կողմնորոշվելու սեփական տեսակետներն արտահայտելու կարողությունները։ Կան փայլուն սաներ, պատասխաններ, որը հանձնաժողովին եւ իմասնավորի ինձ շատ ուրախացնում է։ Որտեվ ավարտական քննություն է, վաղը իրենք մյուսօրը դուրս են գալու կյանք և այն արժեքները, գիտելիքները, սկզբունքները, որ իրենք յուրացրել են ճեմարանում, արդեն փոխանցեն, տարածեն ժողովրդի մեջ։ Գևորգյան հոգևոր ճեմարանի պետական քննությունների թիվը ավելացել է ևս երկուսով՝ հայ եկեղեցու պատմություն, հայրաբանություն, եկեղեցական մատենագրություն, Վարդապետական աստվածաբանություն առարկաներից բացի ճեմարանականները պետական քննություն են հանձնում նաև գրափար և սուրբ գիրք առարկաներից։ Վեհապար Հայրապետի տնօրինությամբ ավելացել են այս առարկաների ժամաքանակները, դասավանդումը դարձել է խորացված։ Մեր միջնադարյան ժառանգությունը այդ տեքստերը ուսումնասիրելու, հասկանալու, մեկնաբանելու և թարգմանելու համար անհրաժեշտ է, գրեթե անհրաժեշտ է աստվածաբանության իմացությունը։ Եվ Գևորգյան հոգևոր ճեմարանը այն եզակի միջավայրն է, որտեղ այս երկուսը գրափարը և աստվածաբանությունը իրար հետ զուգորդված են, ուսումնասիրվում։ Գևորգյան հոգևոր ճեմարանի տարբեր լսարանների սաների թարգմանությամբ և դասախոսների խմբագրությամբ արդեն մի քանի գիրք հրատարակության է պատրաստվել։ Գրափարից թարգմանվել են տարբեր դարաշրջանների հայ հեղինակներ, անվանի գրողներ, աստվածաբաններ, փիլիսոփաներ։ Այս տարին Գևորգյան հոգևոր ճեմարանի համար հոբելյանական է, լրանում է հիմնադրի, Գևորգ IV Կոստանդնուպոլսեցի կաթողիկոսի 200-ամյակը, այս առիթով մայրաթոր Սուրբ Էջ միացնում և մասնավորապես Գևորգյան հոգևոր ճեմարանում կիրականացվեն բազմաթիվ ծրագրեր ու ձեռնարկներ։ Լուսնե Բալյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։
Գիրակնորյա կրթօջախների տասնյակ ուսուցիչներ այսօրերին ծաղկաձորում են, վերապատրաստման դասընթացների են մասնակցում։ Ծրագիրը նախաձեռնել են Քրիստոնեական դաստիարակության կենտրոնը և World Vision Քրիստոնեական բարեգործական կազմակերպությունը։ World Vision-ը հայ առաքելական եկեղեցու հետ ի թիվս տարբեր ձեռնարկների արդեն 10 տարի է գիրակնորյա դպրոցների աջակցության այս ծրագիրն է հովանավորում։ Գիրակնորյա վարժարանների ուսուցիչները ծաղկաձորում կմնան մեկ շաբաթ։ Այս ընթացքում կգիսեն իրենց փորձն ու մտածումները, մտահոգություններն ու խնդիրները։ Կազմակերպիչներին ուրախացնում է այն փաստը, որ տարեց տարի ընդլայվում է մասնակից դպրոցների թիվը։ Օրինակ, այս տարի առաջին անգամ Տավուշի թեմից 2 վարժարան է մասնակցում։ Տարեց տարի տեսնում ենք, որ ոչ միայն ուսուցիչների և գիրակնորյա դպրոցների քանակն է ավելանում, այլ որակն է շատ բարձրանում և ուսուցիչների գիտելիքների և մոտեցման երեխային գիտելիք տալու առաջի աղբյուրը դա ուսուցիչն է, և այս երեխայի միջոցով ընտանիքին էլ է գիտելիք հասնում, թե ինչ է նշանակում լինել հայ քրիստոնյա, թե ինչպես պիտի հայ քրիստոնյան իր առօրյա կյանքում հետևի իր ավատին, և ինչպես հայ քրիստոնյան պիտի լինի իր եկեղեցու մի մասը։ Այսինքն այս կամուրջը եկեղեցի համայնք, ընտանիք, երեխա գալիս է իհարկե ուսուցչի միջոցով։ 7-րդ ընթացքում հոգևորականները զեկույցներ կկարդան եկեղեցու տարբեր դարերի պատմության, Սուրբ Գրքում օրենքի ընկալման, հայ եկեղեցու տոների, ծեսերի ու խորհուրդների մասին։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։